Ուդիները կովկասյան լեզվընտանիքի լեզգիական խմբի ժողովուրդ են։ Ամբողջ աշխարհում նրանց թիվը 10,000 է մոտավորապես։ Իրենց հարազատ Նիջ գյուղում, որը գտնվում է Ադրբեջանում, 5000 բնակչից մոտավորապես կեսը՝ 2500-ն են ուդի։ Ամբողջ Ադրբեջանում նրանց թիվը այժմ չի անցնում 4000-ից։ Մնացածը ապրում են Ուկրաինայում, Ռուսաստանում, մեկ փոքրիկ գյուղ կա Վրաստանում։ Հայաստանում նրանց թիվը 200-ից 300 հոգի է։ Մինչև 1988 թվականը եղել են հայ առաքելական եկեղեցու հետևորդ։ Շատերը ունեցել են հայկական անուն ազգանուններ։ Տիրապետել են գերազանց հայերենին։ 88 թվականի դեպքերից հետո, ովքեր ունեին հայկական անուն ազգանուններ, կամ երկիրը լքեցին Ադրբեջանը, կամ անուն ազգանունները փոխեցին։ Այժմ իրենց դիրքավորում են որպես ուղղափառ։ Ամենանշանավոր ուդիները եղել են գեներալ Մովսես Սիլիկյանը և նշանավոր հեղափոխական դաշնակցական Սարգիս Կուկունյանը։ Ունեցել են Լուսավորիչ, որը մահացել է բավականին երիտասարդ հասակում, 20-22 տարեկան հասակում։ Ստեղծագործել է ուդիերեն և հայերեն։ Անուն ազգանունը եղել է Հայկ Կոասարի։